Արցախի խաղաղ բնակավայրերում հարաբերական հանգիստ իրավիճակը օրվա ընթացքում պահպանվել է, տեղեկացնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Այս պահին դեռ ընթացքի մեջ է Հայաստանի արտաքին գործերի նախարարի հանդիպումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Համանախագահները հանդիպելու են նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ։ Հայտնի չէ հանդիպումից հետո հայտարարություն կլինի, թե ոչ հանդիպումները փակ են մամուլի համար։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Նրա խոսնակը հայտնել է, որ քննարկվել է Անդրկովկասում տիրող իրավիճակը Լեռնային Ղարաբաղում իրադարձությունների շեշտադրմամբ։ Կանանց առաջին կազմավորական վաշտը մարզումներ է անցկացնում Հայաստանում։ Պաշտպանության նախարարության ներկայացրած ռեպորտաժում նշվում է, որ կին կազմավորականները ականազերծման առաջին օգնության ցուցաբերման, ինչպես նաև քրակային պատրաստության դասեր են անցնում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հիմնականում համակարգում է Արցախից Հայաստան տեղափոխվածներին ժամանակավոր կացարանների տրամադրման գործընթացը։ Մյուս գործընթացները, մասնավորապես հագուստի և սննդի տրամադրումը, ապահովում է տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Փոխնախարար Տաթևիկ Ստեփանյանը հայտնել է, որ ինքնաբուխ կազմակերպված բոլոր խմբերը համագործակցում են նախարարության հետ։ Սպիտակի բժշկական կենտրոնում տեղի է ունեցել պայթյուն, նախնական տեղեկություններով թթվածնի մատակարարման համակարգն է պայթել։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ դեպքի մանրամասները պարզվում են։ Գերմանիան կարմիր խաչի միջազգային կոմիտեին 2 միլիոն եվրո, ավելի քան 2.3 միլիոն ամերիկյան դոլար կհատկացնի Լեռնային Ղարաբաղում պատերազմի ընթացքում մարդասիրական օգնություն տրամադրելու նպատակով։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը նշել է, որ կարմիր խաչը միջազգային հանրությունից 9 միլիոն եվրո է խնդրել առաջնային կարիքների համար, և Գերմանիան պատրաստվում է տրամադրել 2 միլիոնը։ Երևանում կայացել են քաղաքական խորհրդակցություններ Հայաստանի և Իրանի արտաքին գործերի նախարարությունների միջև։ Կողմերը քննարկել են հայ-իրանական երկկողմ քաղաքական օրակարգի բազմաթիվ հարցեր, հանդրադարձ է կատարվել նաև երկկողմ տնտեսական օրակարգին և մտքերային փոխանակվել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ կարևոր հարցերի շուրջ։ Վարդան Պետրոսյանի ներկայացումների ողջ հասույթը կփոխանցվի բանակին։ Դերասանը հայտնել է, որ Գյումրու պետական թատրոնի հետ շարունակում են խաղալ վերելք ներկայացումը և նոյեմբերի 7-ին այն կկայանա Երևանում։